Բահրեյնն ու Արաբական Միացյալ Էմիրությունները 3 Վաշինգտոնում պատմական համաձայնագիր ստորագրեցին Իսրայելի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին։ Աննախադեպ այդ համաձայնությունը ձեռք էր բերվել շաբաթներ առաջ Միացյալ Նահանգների միջնորդությամբ, ստորագրման հանդիսավոր արարողությունն էլ տեղի ունեցավ Սպիտակ տանը Դոնալդ Թրամփի ներկայությամբ։ «Մենք այստեղ ենք փոխելու պատմության ընթացքը», հայտարարեց Միացյալ Նահանգների առաջնորդը պնդելով, «Մերձավոր Արևելյան 3 երկրներն այլևս ընկերներ են»։ Նրանք հակամարտության փոխարեն նախապատվություն են տալիս համագործակցությանը, թշնամության փոխարեն ընկերությանը, աղքատության փոխարեն բարեկեցությանը։ Նրանք ընտրում են ապագա, որտեղ արաբները, հրեաները, մահմեդականները և քրիստոնյաները կարող են միմյանց հետ ապրել, միասին աղոթել ու երազել կողքի, ներդաշնակության ու խաղաղության մեջ։ Տասնամյակներ շարունակ Արաբական աշխարհը դիվանագիտական հարաբերություններ չէր հաստատում Իսրայելի հետ, պնդելով, թե այդ քայլին կգնա միայն Պաղեստինի հետ հակամարտությունը կարգավորելուց հետո։ Չգրված այդ համաձայնությունը առաջինը խախտել էր Եգիպտոսը 1979-ին, հետո Հորդանանը 1994 թվականին։ Բահրեյնն ու Էմիրությունները նրանց միացան ավելի քան 40 դար հետո, Իրանի հետ դիմակայության պատճառով։ Փաստացի Սպիտակ տան օվալաձև սենյակում 3 հավաքված առաջնորդներին ռազմավարական միևնույն շահն էր միավոր։ Բոլորն էլ համակարծիք են, որ Թեհրանը ապակայունացնում է իրավիճակը Մերձավոր Արևելքում։ Այժմ եկել է տարածաշրջանում խաղաղություն հաստատելու ժամանակը, պնդեց Միացյալ Էմիրությունների արտգործնախարար Աբդուլլա բին Զայիդը։ Մեզ համար մեծ պատիվ է ներկայացնել մի պետություն, որն ընդամենը 48 տարվա պատմություն ունի, բայց լի է հույսով և ուզում է, որ այդ հույսը տարածվի մեր ամբողջ տարածաշրջանով մեկ։ Մերձավոր Արևելքը չափից շատ է տառապանք տեսել և հիմա մենք ուզում ենք մեր ժողովրդին, հարևաններին ու աշխարհին ցույց տալ, որ կա նաև դրական առաջընթաց։ Համաձայնություն կնքելով Իսրայելի հետ, Էմիրություններն ու Բահրեյնը միաժամանակ պնդում են, չեն դավաճանել ու չեն մոռացել նրա հետ հակամարտող Պաղեստինի մասին։ Հակառակը պահանջել են, որ համաձայնագրի դիմաց Իսրայելը հրաժարվի Հորդանանի արևմտյան ափի զգալի հատվածը բռնակցելու ծրագրերից, որը նա մտադիր էր կյանքի կոչել արդեն այս տարի։ Կոչ են կանում Պաղեստինի առաջնորդներին օգտվել այս հնարավորությունից և պատրաստվել առարկայական բանակցությունների, հայտարարում էր Բահրեյնի արտգործնախարար Աբդուլլա Դիֆ Ալ-Զայանին։ Today's agreement is an important first step. Այսօրվա համաձայնագիրը կարևոր քայլ է, բայց առաջինը, հիմա մեր պարտավորությունն է առանց հապաղելու եռանդուն աշխատել, հանուն տևական խաղաղության ու անվտանգության։ Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության արդար համապարփակ երկու պետության ճանապարհով լուծումը կդառնա այդ խաղաղության հիմքն ու հենասյունը։ The bedrock of such peace. Պաղեստինում միջդեռ արաբ եղբայրների հավաստիացումներին թերը հավատորեն են վերաբերում նրանց քայլը դավաճանություն որակում։ Երեք ճիշտ այն ժամանակ, երբ 3 երկրները Վաշինգտոնում մերձեցման համաձայնագիր էին ստորագրում, Գազայի հատվածից զինյալները կրակ են բացել Իսրայելի ուղությամբ։ Պաշտոնական աղբյուրների հաղորդմամբ առնվազն 2 իսրայելցի վիրավորվել է, մի քանի շինություն փլուզվել։ Ինքնավարության առաջնորդ Մահմուդ Աբասն իր հերթին Ֆրանս Պրեսի հետ զրույցում պնդել է, տարածաշրջանում խաղաղություն, անվտանգություն և կայունություն չի հաստատվի, քանի դեռ Իսրայելը դուրս չի բերել իր զորքերը գրավյալ տարածքներից։ 3 ստորագրված համաձայնագրի մանրամասներն ու դրույթները դեռ չեն հրապարակվել։ Այդուամենայնիվ ակնկալվում է, որ առաջիկայում 3 երկրները դեսպանատներ կբացեն միմյանց տարածքներում և կսկսեն առևտրային կապեր հաստատել։ Փորձագետները միաժամանակ փաստում են, որ այս համաձայնությունը նախագահ Թրամփի վարչակազմի թերևս ամենամեծ դիվանագիտական ձեռքբերումն էր, որի նշանակությունը էլ ավելի է կարևորվում նոյեմբերին կանալիք նախագահական ընտրություններից առաջ։